yes olsun be. Hoşçakal. Pentru memame de. Hoşçakal. Normal sorma, sorma. Խնդիր չկա, Սեթրակ ջան, շատ բարի, հաջողություն, աղբետ ջան, հաջողություն. Գյուղապետ ջան, բա Սեթրին որ դեղեց ես ճանաչում? Մի քանի վաղտ առաջ ընկերոջ հետ եկել են մեր գյուղից աղջիկ տանեին քաղաք, մի ամբողջ օր յարիտ անցկացրինք, ընկերացանք. Այ գյուղապետ ջան, դեր մեծ ինչ հետաքրքիր ստացվեց, հիմա էլ մեկ է քաղաքից աղջիկ բերել գյուղ. Վայ բարով եք փախցիրար, Աֆո ջան, երջանի կլնեիք, մի բարձի ծերանակ, մենակ խնդրում եմ, միչե մեր հարսի տնեցիներիդ բարիշելը, շատ բարձր չաղմըք եք, որ ձեր տեղը չի մանան։ Ահա հարց կա, գյուղապետ ջան, շարունցու շամշանի ձեռու, ամենավուշը, միչե վառարան գնա քաղաքցավը տանեմ։ Դե անփորձանք։ Հայ դեպ, առավոտ ասեցիր հիշեցինք, եթե գիշերը ամեն ինչ նորմալ անցնի, հենց տան դեմը կարմիր խնձորի ծառ կա, ինչքան ուզում ես քաղի։ Գյուղապետ ջան, ես առավոտ մենակ պամիդորով ձվածեղ եմ ուտում, որ խնձոր ուտում եմ, տեսակ ստամոքսս ցավում է, բայց շատ շնորհակալություն քեզ, ավա տանեմ։ Հա, ես դուր ապրես, գյուղապետ ջան, այս բարի մարդ է։ Տղեք, մի քիչ դուր կապեք, որ քանդելը լինի, է։ Բայց կապելու իմաստը ո՞րն է։ Բա որ զուգարան ուզի, որ ես չեմ տանելու։ Ապե դու հեչ աղջիկ կապել ես։ Չէ։ Դե որ չէ, ուրեմն հեռու խաղով գործը վստահիր պրոֆեսիոնալների։ Նումնատ մի արի։ Ահանուշ աղբեր, հիմա մարեք չէ աղջիկ բաղցրը, ուրեմն այդ նշանակմա որ ես ընդրության տերը։ Դե դրությունը տվեկալ գնա ուրիշ տտիրություն աղա։ Սյո, լավա։ Հակոբ Արշակյանը Արցախում է։ Ապեր ոնց որ սխալ ես զանգե, հա։ Սխալ չեմ զանգե, ես եմ։ Նորո դու ես, ես ասում եմ ինչա խոս։ Ոչ ոք սաղարած է, մեշոկած է, քնաբերած է, հաղցրած է, կապած է։ Գիտեմ, նոր գյուղապետի հետ խոսացի։ Դե մենք գնում ենք շենքի հետև։ Ինչ եք անում։ Շարժվում ենք, էլի դիսլոկացիա ենք ելնում։ Հասկացա, դե նայեք, չբացտեք մրսեք, կհանդիպենք։ Այդ որ գյուղապետի հետ ես խոսացել։ Երկար պատմությունը։ Ես լիքը ժամանակ ունեմ պատմի։ Արե, ես ինձ բան եմ արել, որի համար ինձ ասելու ես։ Մար։ Չէ, ասելու ես մերսի։ Խոստումնալից է։ Ապա ես քո ճանապարհից հեռացրել եմ ամենամեծ քարը։ Ես կասեի պոչկի քարը։ Մերսիի համար մի քիչ քիչ է, ավելի մանրամասն պատմի։ Ռաֆոին ասել եմ, որ բեծին փախցնի։ Ինչ։ Ես քեզ դրա համար ասելու եմ հիմար, չեմ ասելու մերսի։ Ինչ պատահոր։ Ալո։ Ասա, մամ ջան։ Ուսի կարող ես քո համար տաքսիստ եմ, ինչ ես գեոլոկացիա ուղարկել։ Մամ, բայց դու ի՞նչ դեմք ես, որ հեշտ գտնես տեղը, մամ։ Ինչի տեղը հեշտ գտնեմ, Ռաֆո։ Մամ, նորաշեն գյուղի։ Ես արդեն փախցրել եմ, վերել եմ գյուղ, արի որ ամուսնացնես մեզ։ Ո՞ւմ ես փախցրել, տղա։ Ի՞, որ ասեմ Լիզային կավատ, ասա մամ, վեցի։ Նոր հավաքարար կտա։ Չէ, երեք մեկ հետ խոսացի, բայց դժվար կանչեմ, որ կտուրից երկու տախտակ պակասը։ Քյաչալի մարդ չի գալիս, մեր վրա էլ նորմալ հավաքարան։ Սոֆիկին ինչ անավ։ Ոչ մի բան չի եղել,
հերթական դերասանությունն է, մեզ տեսա վատացավ։ Ճիշտ եք ասում, ձեզ տեսա վատացա, մանավանդ Բետին։ Օֆիկ ջան, լավ ես, ամեն ինչ նորմալ է։ Այո, ոչ։ Հիմա այո թե ոչ։ Այո, լավ եմ, ոչ, ամեն ինչ նորմալ չի։ Արա, ես զարմանում եմ, մեր հայկական կինոն չի սենց առաջ խաղացում չունի, եթե սենց տաղանդավոր դերասաններ ունենք։ Օֆիկ ջան, բան պետք լինի, ինձ կկանչես, չքաշվես։ Հաբեցի ջան, իսկան շուտ հասար, որ զանգում ես։ Չէ, զանգում եմ, որովհետև դու տենց էլ չհասարելի, խոք մնացիր։ Մամ, ինչ եմ արել, որ տենց ես ասում ես։ Բետին, հենց հիմա միստր Գերոսում ա։ Ո՞նց։ Աղջիկը։ Լավ, լավ, կգայ, բարում եմ, հա, մեջի բար։ Ոնց, ոնց Լիզա, այ աստված ջան, ինչ ես ուրիշ մայրերին տվել, Բերլին, Ռիո, Նայրոբի, պրոֆեսոր, իսկ ինձ Ռաֆո… Օֆիկ ջան, կուզես մի հատ սրտի դեղ բերեմ խմի, հա, ամեն դեպքում։ Ես դեղ չեմ խմում, այ որ հիմա թարմ քամած նռան հյութ լիներ, խմեի լրիվ կդզվեի։ Լավ։ Այ, այ ոնց Լիզա, այ… Ան, Օֆիկ ջան։ Այ, մերսի։ Օֆիկ, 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 ուզես ամեն դեպքում շտապ օգնություն կանչեմ, թող մի հատ սիրտդ լսեն։ Չէ, Բետի ջան, դու շտապ տաքսի կանչի, դա կլինի ամենան լավ օգնություն ինձ։ Սենց տան սատկի է։ Մարդադարել աղջիկա փախցնում, ես էլ գիտեմ Սեթոնը, չեմ դիմադրում։ Օրո, չպրնեմ մազերը, խուզեմ։ Չէ, գիտեմ ինչ կանեմ, ես ասպրոցը կքաշեմ գլխիդ, որ արդենս մտածես մեռես։ Բա հերոսը սուրադրել, ես հիմա ոնց զանգեմ։ Լավ, իրա հերոխոսով զանգեմ։ Կոտովա, չնայած սրա ինտելեկտը կոշիկներիցս ցածր է, հաստատ 4-1 է։ Բացեց, սարետկա չունի։ Չանեմ, լարման գամ։ Սս կամս։ Չէիր կարողանում միատ նորմալ հեռախոս մոբայլ ցենտրից առնեիր, որ ուրախանար։ Դաժը օնլայն եմ առել, միատ է ժամացույց են հետը նվեր տվել, բայց դրանից Լիզայի պահանջներն ու բողոքները չպակասեցին։ Գիտես չէ, որ հանկարծ բողոքեց, դու որպես մարդու առևանգման կազմակերպիչ այդ հոդվածով գնալու ես։ Իսկ դու գիտես, թե ուր էր հասել Լիզան իր պահանջներով։ Ինձ ավտո առ, ամուսնացի հետս, պապազի վրովը թռնեմ։ Իսկ ինչով ես վստահ, որ այսքանից հետո ինքը նույն պահանջները չի ներկայացնելու։ Որովհետև ես չեմ ամուսնանա փախած հետեկած աղջիկա հետ։ Հա, փաստորեն դու քո ճանապարից էիր քարամակրում, ոչ թե իմ։ Ստացվում ա, որ ես քեզ մերսի ասելու համար ոչ մի պատճառ չունեմ, ինչը չի ասի հիմար ասելու համար։ Լսի, եթե Լիզան իմանա իրական հարուստը դու ես, այդ ժամանակ վռալու ա քո կողմ։
ու այդ ժամանակ Բետին մոռացի։ Շատ փառա եղես է մտածել, որ Ռաֆոյին այդ գործը վստահել ես։ Ի, ինձ մի աչքով ես նայում, ես Նորոյին ու Զորոյին եմ կցել գործին։ Դե ապրես, հիմա այդ խեղճ տղերքը որպես հանցագից գնալու են քո հետ։ Եթե բում փախցնելուն Ռաֆոն մասնակցեր, կտենար, որ Բետին չի Լիզանա, իսկ մեքենայի մեջ Լիզան արդեն մեշոկով էր։ Հա, բայց մի օր տենալու ա թե չէ։ Այդ ժամանակ արդեն բանը բանից անցած կլինի, Ռաֆոն ու Լիզան արդեն դու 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 արի օնդոնդորը։ Լավ, այ հանցանքների շարքը մեծանում ազգում ես։ Աղջիկ, փախցնողից տեսեք, թողել գնացել ա։ Լիզա? Աստված ջան, ինչի ես ուրիշ մայրերին տվել, չաղ ցանցառնիկ ու լինիս ինձ ես փորձանքի։ Ուշքի օրի օրո։ Ամիջ ես խպում։ Որուշքի գաս այդ տուպոյ։ Հոգիչ, մամ ես չի խանելու կա, ես ոնց ասյանց էր այմ, մամ։ Դու ես Լիզային փախցրը, թե ինքը քեզ, հա։ Մամ, դրիվ հանելու կա, չեմ հասկանում։ Հանելու կա նոր ասկսվում, ապուշին են կա։ Ույ միկը տուպոյ, ուշի եմ գնեց։ Վերկաց, վերկաց գնանք որ օգնեց ինձ, ույ։ Ինչի՞ մի այդ մի բերանից չես ասել։ Հայմամ ինչ ասեք, ասեք ինմ եմ աղջիկ փախցնելու։ Հա, ախր լրտ համարդու գործ է, մամ։ Հա, համարդու գործ է աղջիկ փախցնելը, թե աղջիկ խառնել։ Մամ, այդ ինչ դեմք ես։ Բալավ մի հատ հարդ, ինչի համար նորաշ եմ։ Դե մտածում էի վստահելի ծանոթ մարդու մոտ լինել էլի։ Բա ո՞նց ես համոզել գյուղապետին, որ իր տանը փախցրած աղջիկ պահես։ Արեք, հայկական գյուղերում աղջիկ փախցնելը հանցագործություն չի, այլ հին հայկական ավանդույթ, տոն, ուրախություն, դրա համար էլ շատ հեշտ համաձայնվելը։ Հա, այսինքն հին հայկական ավանդույթի հոդվածով ա դատվելու նաև գյուղապետը մեր հետ։ Արեք, ինչի ես ամեն ինչը վատ նայում։ Որովհետև երբ որ դու մի բան անում ես, դրանից հետո բոլորը տուժում են։ Շնորհակալություն, պարոն Փոլադյան, ճիշտ են ասում էլի, լավություն անողի գլուխը ծակ ա։ Ասեմ ավելին, գլուխը երկու կողմից ցածակ ու մեջը քամի ա խաղում։ Վերջ, հեշտը վերջացրինք, մնաց դժվարը։ Բա որ ես հեշտն էր, դժվարը որն ա։ Ախմախին բացատրելը, որ Լիզայի ու Բետիի միջև ոչ մի տարբերություն չկա։ Մամ, ես այդ ախմախը կբացատրեմ, դրությանները ես եմ, չէ, դու հանգիստ մնա։ Հա, դե ուրեմն բացատրի քեզ Ռաֆո։ Դու պետք ա ամուսնանաս Լիզայի հետ։ Յո, մամ, էդ հնարավոր չի։ Էլ ինչի, ինչի։ Դե, որտև ես Բետին եմ սիրում, մամ։ Հա, հա։ Բայց փախցրել ես Լիզային։ Այդ լրը միամիտ է, Ռայմա։ Հա։ Հա։ Դե տենց միամիտ է կամուսնանաս, թե չէ Վարուժի ձեռքից մենք չենք վրցնելու։ Հա։ Մամ, անդուլատրելի բան ես ասում, մամ։ Ռաֆո, կանգնի մի հատ գլուխս պտտվեց։ Լսի ինչ եմ ասում։ Գումարելիների տեղերը փոխելիս գումարը չի փոխվում, մոնովոնտ մեծ գումարը։ Դու մեկը Բետիի հետ պիտի ամուսնանայիր, չէ՞, որ Վարուժանի փողերից մենք օգտվեին։ Հա, ի՞նչ տարբերություն։ Դե որտե՞ց է դու ամուսնացի Վարուժի հետ, մամ։ Այ Աստված ջան։ Բավ,
Ռաֆո։ Հաջո։ Բայց լավ բան ես ասում, գիտես։ Մենք Լիզային կվերադարձնենք միայն մի պայմանով, եթե Վարուժանը ամուսնանա այս հետ։ Մամ, ես համաձայն չեմ։ Ինչի՞։ Դե որովհետև դրության տերը ես եմ ու համաձայն չեմ, մամ։ Լսի, քո համար ի՞նչ տարբերություն, դու մեկը հարուստ ես լինելու։ Ոյ մամ, ի՞նչ ես անում։ Հիշողությունն եմ ջնջում, կարող է մեր խոսակցությունը զապիսարած լինի։ Չի պահանեցի մամ։ Արա Վարուժը խելոք լինի, հարսանիք կանի, որ Լիզայի շուխուրը քաղաքում եք չտարածվի։ Ճիշտ ես, գնացի։ Ուշ։ Իրավիճակը փրկելու։ Ու որտեղ ենք փրկելու իրավիճակը։ Բիստրոյ ու մարի։ Նայ, կգնանք միստր Վարուժանին ամեն ինչ կպատմենք ու մենք մեր վիճակը կթեթևացնենք, եթե ոչ միստր Վարուժանի մոտ գոնե դատարանի։ Արեք լավ ես մտածել։ Հաստատ քո եփած ճաշից ավելի լավ եմ մտածել, արի։ Այմա տաքսի կանգնեմ։ Ահա տաքսի կանգնացնելը չգիտեմ, ի՞նչ կոնե։ Բրո, սան, Սերժավոլը կթող զանգելու, գիտես։ Աո, ասա օֆո, լավ ես։ Հիանալի Վարուժ ջան, դու ո՞նց ես։ Ես էլ եմ լավ, եթե կարևոր բան չկա ասելու, աշխատում եմ, թող աշխատեն, հաջող, լավ։ Ո՞նց չկա։ Լիզայից տեղյակ ես։ Չհասկացա, բան ա եղա աղջկաս։ Չէ, մի լարվի, ինքը հոգատար ձեռքերում ա։ Ինչ ես խոսում, օֆի կուրա Լիզան։ Բեծի ջան, մի անհանգստացեք, իր համար խելոք նստածը։ Արա մի հատ հեռախոսուց ու երեխուն շուտ արա։ Ա, չի կարա խոսի, բերանս կոչածը։ Օֆիկ մի հատ վերջ տուր այդ հիմարությանը։ Հենց համաձայնվեք պայմաններիս, խոսք եմ տալիս, անհապաղ վերջ կտամ։ Չհասկացա, օֆո, ինչ ես ուզում։ Մի միլիոն դոլար ու ուղղաթիր հա, օֆո։ Չէ, ուզում եմ ամուսնանաս ինձ հետ։ Օֆիկ, հիմա կատակների ժամանակը չէ, ես հիմա գործ եմ անում։ Ես կատակ չեմ անում, Վարուժ ջան։ Մենք փախցրել ենք Լիզային ու հիմա երկու տարբերակ կա։ Կամ դու ամուսնանում ես ինձ հետ, կամ Լիզան ամուսնանում է Ռաֆոյիս հետ։ Վարուժ ապար ջան, բարև։ Օֆո ջան, այդպես ամուսնության առաջարկ չեն անում, հասկանում ես։ Ինչ ասեմ, եթե համաձայն չես, հաջող։ Հաջող Վարուժ ապար ջան։ Մի րոպե, մի րոպե, սպասի, սպասի օֆո։ Տերները ասենք հենց հիմա գալիս են, օֆո։ Ոնց որ համոզիչ չասեցիր։ Օֆո ջան, ես համաձայն եմ բոլոր պայմաններին, մենակ երեխուն մածով չկպնեք, հա։ Էլին, վստահությունը չկա ձայնիդ մեջ։ Հա, օֆո ջան, համաձայն եմ, ուզում ես ճանապարհից մտնեմ մատանի վերցնեմ, քավոր վերցնեմ հետս, ամեն ինչ կանեք, մենակ խնդրում եմ երեխուն ձեր չտաք, լավ։ Այս սա ուրիշ բան։ Վարուժ օպար, որ գաս, ինձ էլ ծամոն կբերես էլի կծու։ Ահա։ Բարև ձեզ, Պեցին կարող եմ տեսնել։ Բարև ձեզ, Պեցին տեղում չի, քիչ առաջ պարոն Վարուժանի հետ դուրս եկավ։ Չի պատասխանում։ Ես խիստ զբաղված եմ, մի փոքր ուշ կզանգեմ։ Աշկից գնացել են Նորաշեն։ Դե արի շուտ գնանք Նորաշեն, քանի Նորաշենը չի վերանվանվել ավարայր։ Նախորդ ասել, որ ես եմ ստեդրության տերը, ժողովուրդ ջան։ Չէ, դեպքում բա ուր է դրության տիրոջ մերը։ Լիզան դա։ Տոպ, հերթականություն գոյություն ունի, բան, հելը մի հատ նախ ամուսնության առաջարկ արա, հետո նոր։ Օֆոք ամուսնանաս ինձ հետ, հա։ Դե իմ ասա տեսեմ ուր ա Լիզան։ Չեղավ, չեղավ, Վարուժ ես ինչ անռոմանտիկ ես, հելը մի հատ սիրուն ծնկի չի, հելը մի հատ նորմալ արոգանությամբ ասա, որ քեզ մարդ հավատա։ Օֆիկ ջան, պապան քեզ միշտ հավանել ա, միշտ։ Հավատում եմ Բետի ջան, ես փաստեր եմ պետք։
Ասա փաստերը։ Օֆը ջան, որ խնդրեմ կդառնաս իմ կինը։ Իհարկե, Վարուշ ջան։ Դե հիմա ասա քեզ մուրա, լիզա։ Ռաֆո ջան, նկարեցիր թե էլի փորձենք։ Չէ, նկարեցի մամ ջան։ Դու ես նկարել։ Օրը ինձ լավ ստացվեց։ Դու։ Համեցեք։ Լիզ։ Նորմալ է ամեն ինչ։ Հա, շատ նորմալ է։ Ոնց կարա նորմալ լինի, Բեթի ջան։ Բալեշելը մի ոպես, սրանք ու քեզ մատով չեն կպել։ Չէ, պապ ջան, հանգիստ տեղի, մատով ընդհանրապես ինձ չեն կպել, ահա որ ծանր բաներով են գլխիս կպել։ Ռաֆո մի հատ թրջոց բեր։ Ինչ օծ։ Կտորը թրջի բեր։ Ռովորը գոցրու կունենան։ Հալդը ստեղի ջան, մի քիչ գայիք էլի։ Չեք պատկերացնում Վարուշ ջան ու մաման նենց ամուսնացան։ Աչքիս խավորն է իրանցից մեկն է, հա։ Ես ձեր մատն էլ այս թատրոնի մեջ խառը։ Միստր Վարուժան, հակառակը մենք եկել էինք, որ հանկարծ սխալ բան տեղի չունենա։ Բայց ո՞նց իմացաք, որ մենք ստեղ ենք։ Ես էի գրել Արեգին, խնդրել էի, որ շուտ հասնի։